Կյանքից հեռացավ Սերգեյ Վլադիմիրի Ամիրխանյանը, ծնված 1960 թվականին Նինոծմինդայի շրջանի Սաթխա գյուղում։ Երկար տարիներ ապրել է Նինոծմինդայի շրջանի Գորելովկա գյուղում։ Հուղարկավորությունը տեղի կունենա օգոստոսի 26-ին։ Մահվան թափորը Գորելովկայից կը շարժուի ժամը 12-ին Սաթխա գյուղի գերեզմանատուն։ Հարազատները, բարեկամները խորը վիշտ են ապրում իրենց սիրելի Սերգեյ Ամիրխանյանի մահվան կապակցությամբ եւ ցավակցում ընտանիքին։ Եկա կանգնա տանս դիմաց, դուռը բացող, դիմավորող չկար։ Ոտքս դրի դռան շեմին, սառնությունից բացի ոչինչ չկար։ Բացի պատից կախված քո նկարից, ինձ դիմավորող ոչ ոք չկար։ Ախ, երանի թեկուզ վայրկյան, քեզ տեսնեի և ասեի, քեզնից բացի իմ հուշերում ուրիշ քաղցր հուշեր չկար։